Ողջույն սիրելի հայրենակիցներ, աստվածօրդնի ամեն մի գիտ իր լիարատ օրդնություններով։ Այս ամբողջ շաբաթվա ընթացքում միասին խորհելու ենք 34-րդ սամուսից։ Առաջի համարը ասում է. «Տիրոջը պիտի օրդնաբանեմ ամեն ժամանակ, նրա փառաբանությունը միշտ իմ բերանում պիտի լինի»։ Աստծո խոսքը մեզ կոչ է անում, որպեսզի մենք տիրոջը օրդնաբանենք ամեն ժամանակ։ Թե տխրության, թե ուրախության ժամանակ, թե դժվարության ժամանակ, թե երբ որ դժվարություն չկա, ամեն ժամանակ, թե պատերազմի, թե խաղաղության ժամանակ։ Ես եւ դու կանչված ենք օրդնաբանենք Աստծուն ամեն ժամանակ։ Իմ եւ քո սիրտը թող միշտ պատրաստ լինի օրդնաբանելու, փառաբանելու Աստծուն, որովհետեւ նա արժան է փառքերի ամեն ժամանակներում։ Ամեն։